Գագարինում տեղի է ունենում արհեստական բանականության առաջին գործարանի բացումը Հայաստանի Հանրապետությունում։ 70 միլիոն դոլարի ներդրում։ Հունիսի կեսերին, ամենաուշը կեսերին, հունիսի մեջ տեղի է ունենալու արհեստական բանականության երկրորդ գործարանի բացումը Հրազդան մեքենա գործարանի տարածքում Firebird ընկերության ներդրումային ծրագիրն է շուրջ 5 միլիարդ դոլարի։ Ուզում եմ ընդգծել, որ այդ երկու իրադարձություններն էլ սերտորեն կապված են 2025 թվականի օգոստոսի 8-ի վաշինգտոնյան հանդիպումների հետ, որովհետև, եթե հիշում եք, նախագահ Տրամպի հետ մենք նաև երկկողմ ձևաչափով երկու փաստաթուղթ ստորագրեցինք, մի քանի փաստաթուղթ ստորագրեցինք, այդ թվում տեխնոլոգիաների և արհեստական բանականության ոլորտում համագործակցությունը։ Եվ տեսեք, մեր նաև գործողությունների արագությունն է փոխվում։ Մի տարի չի անցել, դեռ օգոստոսի 8-ից մի տարի չանցած Հայաստանում արդեն երկու հատ արհեստական բանականության գործարան է կառուցվելու։